Արցախում էլեկտրոէներգիայի գազամատակարարման բացակայության պայմաններում մարդիկ հանել են իրենց վառարաններն ու բակերում հարևաններով համատեղ ճաշ են պատրաստում։ Այստեղ երեխաներն իրենց կորցրած մանկությունը փորձում են բակային խաղերում գտնել, իսկ ավակները ցավը սրտներում, լուռ եւ մտահոգ օրվա ճաշտ են փորձում պատրաստել։ Արդեն 3 օր Արցախում պայքար է բարիզ բուն իմաստով ապրելու համար։ Այս պայքարում ամենասարսափելի ճշնամին դարձել է անորոշությունն ու անպատասխան հարցը. ինչ է լինելու վաղը։ Լաչ քնում։ Այսինչ դժվարությունների հայը հային բախտը այսինչ տրավ։ Հայը այսինչերի միջավ անցկացալ։ Այս պատերազմներն, այս սովը, այս ինգիդան բլոկադան, դա ճիշտ Все-таки Ղարաբաղցի մասին պիտի մտածին, թա Հայաստանցին, թա Սաղաշխարը։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։